Արցախում հակառակորդի արձակած կրակոցի զինծառայող է զոհվել պաշտպանության բանակի արևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում մահացու հրազենային վիրավորում է ստացել 1997 թվականին ծնված ժամկետային զինծառայող Վազգեն Ժիրարի Պողոսյանը։ Զինծառայողը Վայոց ձորի Հորբատեղ գյուղից էր սոցիալապես անապահով ընտանիքից։ Վազգեն Պողոսյանը երկու քույր ուներ, եղբայրը տարիներ առաջ դժբախտ պատահարի զոհեր դարձել։ Հացբերողի մահից 4 ամիս անց գլխավոր դատախազն այսօր ազգային ժողովում հայտնել է, թե ինչու է երկրորդ անգամ կալանավորվել Արթուր Սարգսյանը։ Գործով տվյալներ էին ստացվել նաև Սարգսյանի կողմից նոր հանցագործություն կատարելու բարձր հավանականության վերաբերյալ։ Արթուր Դավթյանը կրկին կոչ է արել չշահարկել Հացբերողի մահվան հանգամանքը, քանի որ նախաքննության գաղտնիությունից ելնելով շատ տեղեկություններ բացահայտել չի կարող։ Այնուամենայնիվ որոշ փակագծեր բացել է, նշելով, որ Արթուր Սարգսյանի երկրորդ անգամ կալանավորումն այնքան էլ կապ չուներ նրա առողջական խնդիրների հետ։ Գլխավոր դատախազի հավաստմամբ Հացբերողին երկրորդ անգամ կալանավորել են, քանի որ հրաժարվել է ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին։ Հիշեցնենք, որ արդեն երկրորդ անգամ Նիկոլ Փաշինյանը խոսում է Հացբերողի մահից առաջ գլխավոր դատախազի հետ ունեցած զրույցի մասին, երբ իր խոսքով զուշացրել էին, որ Արթուր Սարգսյանի վիճակը ծանր է և կարող է մահանալ։ Արդեն ասել էին, որ ես մարդը վեր, լուծված է հարցը, մեռնելու է, եկեք ազատենք, թող գնա ազատության մեջ մեռնի, հետո քրեական գործ կհարուցենք, փորձաքննություն կնշանակենք, կրկնակի փորձաքննություն կնշանակենք, երրակի փորձաքննություն կնշանակենք, մինչև բոլորը կմոռանան և մարդու, և նրա գոյության, և նրա մահվան հանգամանքների մասին։ Նիկոլ Փաշինյանն այսօր գլխավոր դատախազի հետ բլոտի տերմիններով էր խոսում։ Բացի Հացբերողի դեպքից նաևս 3 քուանշ է հայտարել Արթուր Դավթյանին՝ մարտի 1 Անդրեաս Ղուկասյան սասնած ռերի անդամներին տեսակցելու արգել։ Իսկ դատախազության համակարգում կոռուպցիոն ռիսկերի զրոյացման մասին Արթուր Դավթյանի հուլիսի 7-ի հայտարարությանն այսօր Փաշինյանը բլոտի 1 այլ տերմինով է արձագանքել։ Այստեղ կներեք, չեմ կարող ասել քուանշ պարոն գլխավոր դատախազ։ Այստեղ պետք է ասեմ Քարփինջը կապույտ։ Կոռուպցիայի մասին Արթուր Դավթյանի հայտարարությունը չի վրիպել նաև Նաիրա Զոհրաբյանի ուշադրությունից, պատգամավորը չի կարողացել զսպել հեգնանքը։ Մենք ի դեմս 332 դատախազների ունենք սրբադասության հավակնորդների, ինչ համնում մեզ, մնում է դիմել մայրաթոր, գոնե սկզբի համար 330 դատախազի սրբերի կարգը դասելու կանոնակարգելու համար։ Գլխավոր դատախազության վերաբերյալ քննարկումներն այսքանով ավարտվել են, թե ժե եղել նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի տարեկան հաշվետվության քննարկումը։ Տիգրան Մոկոչյանի 30 րոպեանոց ելույթից հետո ելքի անդամները հիշեցրել են խորհրդարանական ընտրությունների ժամանակ հրապարակված դպրոցների տնօրենների, ՍԱՍ սուպերմարկետի ձայնագրությունների, Երևանի ավականո ընտրությունների նախորդին հայտնաբերված ընտրակաշարքի ուղեցույցների մասին ու հետաքրքրվել։ Վարչական ռեսուրսի չարաշահումի վերջո եղել է, թե ոչ։ Տիգրան Մոկոչյանի ոչինչ չասող պատասխանը վերջնականապես հունիցանել է Փաշինյանին ու հիշեցրել խորհրդային տարիների հայտնի արտահայտությունը։ Սովետական միության կառավարությունը պաշտոնապես հայտարել էր, որ Սովետական միությունում սեքս չկա։ Հիմա ձեր ասածով ստացվում է, որ Հայաստանի Հանրապետությունում վարչական ռեսուրսի չարաշահում չկա։ Իսկ մինչ Փաշինյանն ազգային ժողովի նիստերի դահլիճում մեղադրանքներ էր հնչեցնում Հանրապետականի և Սերժ Սարգսյանի հասցեին, ելքից նրա գործընկեր Սասուն Միքայելյանը միջանցքում լրագրողների հետ զրույցում հայտարել է. «Լավ կլիներ Սերժ Սարգսյանը վարչապետ դառնար»։ Միքայելյանը շտապել է ընդգծել, որ դա իր անձնական կարծիքն է և պարզաբանել է դրա դրական կողմերը։ Ես պետք է շարունակական 2 տարին մեկ վարչապետ լինի, ոչ մի պատասխանատվություն, ոչ մի վարչապետ չկերի, ժողովրդի պետության պետականության առջև, ավելի ճիշտ կլինի թողին կլինի, վերջներվի ես ամեն ինչին։ Իրաքյան բանակը Մոսուլում բարձրացրել է երկրի պետական դրոշը, վարչապետ Հայդեր Ալաբադին հայտարել է Իսլամական պետության զինյալներից Մոսուլն ազատագրելու մասին և քաղաք ժամանել զինվորականներին այդ կապակցությամբ շնորհավորելու համար։ 2014 թվականի հունիսից Իսլամական պետության զինյալների ձեռքում գտնվող Մոսուլի համար մարտեր էին ընթանում 2016-ի հոկտեմբերի 17-ից։ Իրաքյան բանակի հրամանատարության տվյալներով Մոսուլի համար մարտերում Իրաքյան բանակն ու քրդերը շուրջ 30,000 զոհ և վիրավոր են տվել, իսկ Մոսուլի արևմտյան հատվածի ազատագրման գործողությունների ժամանակ 4,000 քաղաքացի ականանձ է զոհվել։ Ռուսաստանում մահվան ելքով վթարի պատճառ դարձած հայ վարորդ Հրաչահարությունյանին առաջիկայում Հայաստանին կփոխանցեն հայրենիքում պատիժը կրելու համար։ Ռուսական դատարանի որոշումն ուժի մեջ է մտել։ Հիշեցնենք, որ 2013 թվականի հուլիսին Հրաչահարությունյանը կամազ մագնիշի մեքենայով Պատուլսկի մերձակայքում բախվել էր ուղևորատար ավտոբուսին, ինչի հետևանքով 18 մարդ էր զոհվել։ Հարությունյանը դատապարտվել էր 6 տարի և 9 ամիս ժամկետով ազատազրկման։ Հարությունյանին արտահանձնելու գործընթացը ձգձգվում էր, քանի որ պաշտոնական աղբյուրների համաձայն նրա դեմ մի քանի քաղաքացիական հայց է ներկայացվել։ Մամուլի հրապարակումների համաձայն էլ հայ վարորդի արտահանձնումը կապում էին Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի սպանության համար ցմահազատազրկման դատապարտված ռուս զինծառայող Վալերի Պերմյակովի հետ։ Պերմյակովը Ռուսաստանին փոխանցվեց այս տարվա մայիսի 18-ին։
4-ամյա երեխայի մահվան համար դասյարակչուհին ընդամենը 3 ամսվա ազատազրկման է դատապարտվել դատարանը, որոշել է, որ պատիժը պայմանականորեն չի կիրառվի։ Ալավերդիից 4-ամյա Ռոբերտին դեպետ գետի ափին մահացած էին գտել այս տարվա փետրվարին, Գորսով Ամբաստանյալը մանկապարտեզի դասյարակչուհի Գայանե Մալխասյանը ընդունել է առաջադրված մեղադրանքը։ Ըստ մեղադրանքի դասյարակչուհին անուշադրության է մատնել 4-ամյա տղային, ինչի արդյունքում երեխան դուրս է եկել մանկապարտեզի շենքից ու գնացել դեպի գետը։ Դեպքից հետո դասյարակչուհին և մանկապարտեզի տնորենն ազատվել էին աշխատանքից, սակայն տնորենին մեղադրանք չի առաջադրվել։ Վախճանվել է Մայրիկ ֆիլմի աստղ Իզաբել Սադոյանը, դերասանուհին 89 տարեկան էր։ Իզաբել Սադոյանն Անրի Վերնոյի ֆիլմում մարմնավորել է Մորաքույր Աննային, դերասանուհին հանդես է եկել ավելի քան 50 ֆիլմում և 25 թատերական ներկայացումներում մասնակցել 100-ից ավելի հեռուստատեսային նախագծերի։ Իզաբել Սադոյանը հայոց ցեղասպանությունը վերապրածների դուստր էր։ Դոլարի փոխարժեքն այսօր կայուն է, եվրոն է ժանացել է, արդյունքում դոլարի փոխարժեքը հուլիսի 10-ին կազմել է 479 դրամ, եվրոինը 545, ռուբլունը 7 դրամ 94 լումա, ֆունտինը 616 դրամ։ Հուլիսի 11-ին Հանրապետությունում սպասվում է առանձնատեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն նույնպես չի փոխվի։ Երևանում նույնպես վաղը տեղումներ չեն սպասվում։ Մայրաքաղաքում գիշերը կդիտվի 21-ից 23, ցերեկը 34-ից 36 աստիճան տաքություն։ Հուլիսի 11-ին ուլտրամանուշակագույն ճառագայթման ինդեքսը բարձր է լինելու 7, խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 ընկած ժամանակահատվածում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից։